Գոլցերց ումը բիշակտի ուշտեմա պրեզնետիս ադմիստրածի ես են ակցիագամ արդես մատի գանցխադեմիտ պրեզնենց կոնստիտուսիտ գանսասխուլի վադովկե ամայցրադեսվիտը բենիք զիտունած ավիտես Հանդեպլ որգանոս միր։ Հանդեպլ Գուշինդելի դացխեբուլի խիրսեպիս շեկրեբա կագձել դեպա պերմանենտ ուլի ակցիեպիս կոնտեկշի դա խովել դղի ուրատ իկնեբա սա ինպորմացիով բրեպինգեպի։ Չյենք բևրի սա ինտերեսու ա Սետքատ սա ինպորմացիո կոնպերենցի էպիս մոցխոբա դա սխա գա սխա, ռոմելից սազուգադոյպաս միստեմ շեսածլեպլուպաս իխոս դամուղթուլի դա դարազմուլի այյամ դամոգ իտեպուլեպիս մեիմարդ։ Իրվելի օկտոմրիս մոնապո Սամարդլիանուբա արիս իզ ռած գուշին իտքվա էրդի միլիոնի ամովջևլի սախելիտ, Սակարթելոս պարլամենտի նու այիղեպ սպասուխիս գեպլուբաս Սակաշվուլիս բոգմենդև էպսը։